Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը աշխատանքային այցով Շիրակի մարզում է։ Վարչապետը հանդիպել ու զրուցել է Անի Պեմզայի բնակիչների հետ, այդ մասին տեսանյութ է հրապարակել։ Ջուր, սուրճ, թեյ, կամ անցեք, տենց բանի վաճառքներ կազմակերպել, բայց օրինական, այդ կարևոր է, որ հա, այդ շատ կարևոր է, ժողովուրդ ջան, որ համայնքին դիմեք, թույլ տվություն ստանաք, ՀԴՄ հանեք, ես անեք, են անեք, են անեք, որ նաև մարդկանց, իմիջիայլոց մարդկանց գալու հետ կապված, այդ էլ կապվում է։ Մարդը, երբ որ մտածում է, որ կարա գա մի բաժակ սուրճ խմի, ենթադրենք մի տեղ մի կես ժամ նստի հանգստանա, որտեվ երեխեք է և այլն, չի կարա գա ուղղակի ստեք քայլի, թողի գնա։ Համելուզում է մի քիչ քայլի, մի քիչ հանգստանա, մի քիչ քայլի, որտեվ այսքան ճանապարհ կտրելա, ասենք լավ եկավ, մի քիչ ասենք ենթադրենք ցուրտ կամ շոգ եղավ, գնա մի տեղ կամ տաք թեյ խմի, եթե ցուրտ է, կամ սառը ջուր խմի, եթե շոգ է, նորից վերադառնա, այնպես որ համայնքը պետք է ճիշտ կազմակերպի նախարարության հետ։ Պարոն Փաշինյան, մենք ինչ չէ հարցնա ջուր չունենք։ Դու հարցը սաղտեղերն է, պրոբլեմ հերթով դի խմել ջուր։ Պարոն Փաշինյան, մենք ես կճանապարհը սրա պատճառով անգամ տուրիստները վեր չեն բարձրանում, իսկ 100 մետրի հանդված ճանապարհ։ Ինչքան է? 100 մետր։ Ինչ որ արվելա, եկեք մի հատ նախ դրանից գոհանա։ Չեմ ասում, որ բանը, չեմ ասում, որ մեզնից գոհնեք, այլ ընդհանրապես գոհանաք, ստեղ տեսնեք հնարավորություն, որ հիմա հեսա կգնանք այս ռեպորտաժներ այնտեղ, ես մարդկանց ասացի, վերցրեք երեխեք հին շաբաթ կիրակ եկեք, դուք պետքա պատրաստվեք, որ դիմավորեք։ Նախ մթնոլորտը, մարդիկ պետքա գան, ժպիտի, ծիծաղի, լավ վերաբերմունքի արժանանան, մի բաժակ սուրճ խմեն, վճարովի, շատ կարևոր է։ Ուրեմն մեկում է չէլ կհյուրասիրեք, բայց ես չեմ կարծում, որ եթե մարդը այդքան ճանապարհ կտրում է, եթե մի 500 դրամ էլ վճարի սուրճի համար, ինքը դրանից շատ կնեղի, կարող է որ որակով լինի, համով լինի եւ այլ։ Եվ կամաց, հենա տեսեք, եւ դրա այդ գործերի հետ կապված է համայնքին է կառավարության էլ, մի քիչ էլ հարկեր վճարեք, մենք էլ այդ վճարած հարկերը կենտրոնացնենք, հենց կտոր սարքելով գնանք առաջ։ Իրար հետ պետք է, ժողովուրդ ջան, իրար հետ։ Չին դիմենա կառավարություն, որովհետեւ ես միշտ այդ եմ խնդրում, որ մեր քաղաքացիները այդ ֆիքսեն։ Հիմա ո՞նց է այս ինչ որ արվում է։ Հասկանալի է, որ շատ ավելի բան չի արվում, բայց ինչ որ բան որ արվում է, դա ինչի աշխին արվում։ Դուք բոլորս, մենք բոլորս աշխատում ենք, կոպեկ հարկերը վճարում ենք պետությանը, այդ կոպեկները դառնում են միլիոններ, միլիարդներ,
հետո մտածում ենք որտեղ ոնց ճիշտ գործանենք, որ զարգացնենք այդ գործը, այդ փողն է պետք գիտեք ոնց դրվի, որ պետությանը, այսինքն ձեզ, էլի փող բերի, փողը պետք է դրվի նենց, որ էլի փող բերի, հակառակ դեպքում որ չդնես նենց, որ էլի փող բերի, կծախսես, կպրծնի, կասես բա հետո ինչ անի, հիմա տենց հարց չկա, որ դուք բարձացնեք, ես ասեմ չէ, չենք լուծի, այդ հարցը ստեցություն, ես գնացի, ինչ հարց էլ բարձացնեք, պետք է ասեմ, իհարկե մեր ուրակարգումա, իհարկե կլուծենք, եւ դա իրականության մեջ է այդպես, բայց խնդիրն էնա, ես ուզում եմ հիմնական բանը, որ ես ուզում եմ, որ մենք ընկալենք, որ դա պետք է լինի բոլորիս համատեղ աշխատանքի արդյունք, ես իմ գործը պետք է փորձեմ մաքսիմալ լավ անեմ, դուք պետք է փորձեք այս հնարավորությունից ստեղծել ձեր ընտանիքի համար առաջին հերթին եկամուտ, ձեր համայնքի համար երկրորդ հերթին եկամուտ, եւ ձեր պետության համար երրորդ հերթին եկամուտ, կամ էլ այդ կախված որ կողմից նայես, այսինքն առաջին, երկրորդ, բայց առաջին հերթին իհարկե ձեր ընտանիքի համար, բայց նաեւ պետք է հաշվի առնեք, որ ի՞նչ ճանապարհը ձեր ընտանիքի համար, դպրոց է կառուցվում ձեր ընտանիքի համար, այսա ջրագծի հարց կլուծվի ձեր ընտանիքի համար, ես ուզում եմ, շատ կարևոր է, որ այդ խոսակցության փիլիսոփայությունը հասկանանք, ոնց է այս մեխանիզմը աշխատելու և ոնց է բարձրացված հարցը դառնալու լուծում, ջրի հետ կապված ես իմ մարզային այցերը ինձ ստիպեցին, որ ես կառավարության մեր գործընկերները արձանագրենք, որ այսօր հանրապետության թիվ մեկ խնդիրը, որի տնտեսական, որի վրա առաջիկայում մենք պետք է կենտրոնանանք, ջրի խնդիրն է, խմելու և ոռոգման, այսօր ես գործնական չեմ չափազանցնի, եթե ասեմ համայնք չկա համարյա հանրապետությունում, որ ջրի խնդիրը լուծված լինի, տենց համայնք չկա, և հետևաբար մենք պետք է շատ կենտրոնանանք ջրի խնդիրների լուծման վրա, այդ խնդիրը ես դրել եմ ամեն բնակավայրի համար փաստաթղթավորված, գրեք, ստորագրեք, իրեք բնակիչների հետ խորհրդակցելով, թող իրենք որոշեն, իրեք առաջնային խնդիրը որն է, որ մենք էլ համայնքի հետ կենտրոնանանք այդ իրեք խնդրի լուծման վրա, այս իրեքը լուծենք, պրծնենք, անցնենք այն իրեքի լուծման, ամենաառաջին մանկապարտեզ ջուր մեկ ժողովրդի հետ, համենա դեպս հասկացա, որ ջուր մանկապարտեզ հետ կապված բանավետ չկա, առաջին երկուսը հետա, երրորդը հետո կորոշ։ Արարատ Միրզոյանի մասնակցությամբ Ստամբուլում մեկնարկել է 3 գումարած 3 ձևաչափով տարածաշրջանային խորհրդակցական աշտակի 3-րդ հանդիպումը։ Դրան մասնակցում են նաև Ադրբեջանի, Ռուսաստանի, Իրանի և Թուրքիայի աշտակին գործերի նախարարները։ Ստամբուլում ծրագրված են նաև 2 հանդիպումներ։ Թուրքիայի պետական թերթե Հաբերը լուր է հրապարակել 3 գումարած 3 ձևաչափով հանդիպման մասին։ Ըստ լրատվամիջոցի քննարկվելու են քայլեր, որոնք ուղված են տարածաշրջանում պատերազմի և հակամարտության փոխարեն կայունության հաստատման ու բարոյության ավելացմանը, կոնկրետ համագործակցության նախագծեր, ներառյալ տարածաշրջանային փոխկապակցության ամրապնդումը։ Հանդիպանը մտքեր են փոխանակվելու առաջնային տարածաշրջանային և միջազգային զարգացումների շուրջ, Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը անդրադառնալու է Հարավային Կովկասում խաղաղության և կայունության հաստատման համար Թուրքիայի գործադրած ջանքերին, նշելու է, որ տարածաշրջանին տեր կանգնելը խնդիրների լուծման համար ամենավավեր մեթոդն է։ Ըստ թուրքական լրատվամիջոցի Ֆիդանը ասելու է, որ Թուրքիան աջակցում է Ադրբեջանի և Հայաստանի միջև շարունակվող խաղաղության պայմանագրի բանակցություններին, որ այդ գործընթացի հետ միասին Թուրքիայի և Հայաստանի միջև ևս կարգավորման գործընթաց է սկսվել։ Սպասվում է, որ Ֆիդանը ընդգծելու է տնտեսական ոլորտների կարևորությունը, հատկապես առաջնային պլան է բերելու փոխկապակցվածություն ու տնտեսական ինտեգրացիան։ Այս նյութի հանդիպման շրջանակներում նախագահ Էրդողան ընդունելու է հյուրնախարարներին, իսկ նախարար Ֆիդանը երկկողմ հանդիպումներ է ունենալու գործընկերների հետ, նախատեսվում է, որ հանդիպան ավարտին ընդունվելու է համատեղ հայտարարություն։ Իսկ Մոսկվայում ընդանում է Եվրասիական տնտեսական հանձնաժողովի խորհրդի երթական նիստը, փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի նախագահությամբ նիստի օրակարգում ընդգրկված են շուրջ 5 տասնյակ հարցեր։
Պաշտոնական այցով Չեխիայում գտնվող Խալեն Սիմոնյանը հանդիպել է այդ երկրի խորհրդարանի պատգամավորների պալատի նախագահի հետ։ Խալեն Սիմոնյանը չեխ գործընկերոջ ուշադրությունը հրավիրել է մեր տարածաշրջանում ստեղծված իրավիճակին, ներկայացնելով կառավարության նախաձեռնած խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Հանդիպումից հետո նրանք հանդես են եկել մամուլի հաղորդագրությամբ։ Բաքվի Սաբայելի շրջանային դատարանը երկարաձգել է Լեռնային Ղարաբաղի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի կալանքի ժամկետը, ով 2023 թվականի սեպտեմբերից պահվում է Բաքվի բանտում, հայտնում են ադրբեջանական դրատվամիջոցները։ Թե որքան ժամանակով է երկարաձգվել կալանքը, հստակեցված չէ, իհեսնենք, որ մայիսի 16-ին Ռուբեն Վարդանյանի կալանքը Բաքվի դատարանը երկարաձգել էր ևս 5 ամսով։ Վարդանյանին Ադրբեջանը ձերբակալել էր 2023 թվականի սեպտեմբերին 27-ին Հակարիի անցակետում։ Նրան սպառնում է մինչև 14 տարվա ազատազրկում։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում երկրորդ ընթերցմամբ քննարկվել է քրեական օրենսգրքում և կից օրենքներում լրացումների մասին նախագիծը։ Այն ներկայացրել է ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը։ Նոր նախագծով առաջարկվում է կիբերհանցավորության դեմ պայքարի շրջանակներում իրավապահ համակարգին ապահովել համապատասխան գործիքակազմով։ Ամենակարևոր և, այսպես ասեմ, մտահոգությունների տեղի տվող թեմային թույլ տվեք անդրադառնալ, որը կրիպտոակտիվներով կատարվող գործարքի մասով անկախիկ շրջանառության մասով մեր նախաձեռնությունն է, որը նախատեսել էինք այս օրենսդրական փաթեթի շրջանակներում, ըստ այդմ կրիպտոակտիվի հետ կապված գործակները պետք է իրականացվեն անկախիկ եղանակով, հաշվի առնելով տնտեսվարողների հետ մեր ունեցած քննարկումները եւ այն, որ կենտրոնական բանկի կողմից կա շրջանառվող օրենսդրական նախաձեռնություն, դաշտում կրիտիկական իրավիճակ չառաջացնելու տրամաբանության մեջ կառավարությունն առաջարկում է այս կարգավորումը ուժի մեջ դնել 2026 թվականի հունվարի 1-ից, ինչու որովհետև սա կարծում ենք բավարար ժամանակահատված է նաև կրիպտոակտիվների շրջանառության հետ կապված հարաբերությունները կենտրոնական բանկի հարկային տրամաբանության ասպեկտով կարգավորելու համար եւ այդ օրենսդրական նախաձեռնությունը ընդունելու համար, որը թույլ կտա նաև կենտրոնական բանկի կողմից փոփոխել իր կողմից վարվող քաղաքականությունն առայն, որ կրիպտոակտիվով գործարքները բարձր ռիսկանության դաշտի գործարքներ են։ Սա թույլ կտա աստեյության հավասարակշռված մոտեցում ապահովել դաշտում եւ 2026 թվականի հունվարի 1-ին ընդառաջ իրականացնել այս բոլոր քայլերը, որոնք արդեն թույլ կտան սահուն կերպով ապահովել այս կարգավորման իմպլեմենտացումը պրակտիկայում 26 թվականից հետո, Տին Սարգսյան, ձեր կարծիքով սահմանված լուծումները արդյոք կենսագործելի կլինեն, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր քննարկումների ժամանակ թե մենք կոնսենսուս սրբերեցինք առայն, որ բոլորի համար կարծես թե այս լուծումը այս պահին ընդունելի է, բայց այն հիմնական բովանդակային խնդիրը, որ առաջանում էր կրիպտո ակտիվ բանկ հարաբերությունների մեջ, ինքը մնաց չլուծված։ Մենք իրականում կարծում ենք, որ այս ընթացքում կենտրոնական բանկը նաև հանդես գալու օրենսդրական նախաձեռնությամբ տալիս է անհրաժեշտ եւ բավարար հիմքեր, որպիսի մենք այն վստահությամբ առաջ գնանք, որ 2026 թվականի հունվարի 1-ից կարգավորումն ուժի մեջ դնելու պայմաններում կենտրոնական բանկը բանկային քաղաքականությունը այս ասպեկտով արդեն իսկ փոփոխած կլինի, որովհետեւ նաեւ կենտրոնական բանկի նախագահի տեղակալները այդ քննարկմանը ներկա իրազեկ արդեն այն բոլոր մտահոգություններից, որոնք որ բարձրացրել են տնտեսվարողները, եւ այս պայմանությամբ առկա այն մոտ ցումը, որ կրիպտոակտիվով կատարվող գործարքը բարձր ռիսկանության գործարք է, հետևապես բանկերը որոշակիորեն զգուշություն են ցուցաբերում այս խումբ գործարքների մասով, բայց ընդհանրապես, մինչև օրենսդրական այս կանոն ուժի մեջ մտնելը, հաշվի առնելով նաև կենտրոնական բանկի կողմից առաջարկող փոփոխությունները, պետք է այնպես դաշտը կարգավորվի, որ այս խումբ գործարքներն այլևս չդիտարկվեն բարձր ռիսկայինության գործարքներ, որովհետև ոլորտը տարբեր ասպեկտներով կարգավորված կլինի եւ մեր տնտեսվարողները կկարողանան ավելի կարգավորված, ավելի արդյունավետ դաշտում իրականացնել կրիպտոակտիվների հետ կապված իրենց գործունեությունը։ Առայժմ այսքանը մեր հաջորդ թողարկումը կլինի ժամը 18:00-ին։